Բարև ձեզ, սարգիլի հայրենակիցներ։ Հանրային հեռուստատեսության եթերում Հայաստանի ճամփեգով ծրագրի 156-րդ թողարկումն է եւ 156-րդ ճամփան վերեց մեզ Երևան։ Մենք բարբերաբար անդրադառնում ենք Հայաստանում գործող թանգարաններին եւ արդեն ներկայացրել ենք ձեզ դրանցից շատերը։ Իսկ այսօրվա հաղորդման ընթացքում ուզում ենք պատմել մի շատ հետաքրքիր մշակութային հաստատության Գաֆեշյան արվեստի կենտրոնի մասին։ Թանգարանը բացվել է 2009 թվականի նոյեմբերին Ամերիկայի գործարար և բարերար Ջերարդ Գաֆեշյանի նախաձեռնությամբ։ Ժամանակակից արվեստի բարձրակարգ կենտրոն ստեղծելու նպատակով նրան տրամադրվեց Կասկադ համալիրը, որը վերանորոգվեց և բարեկարգվեց։ Այստեղ ներկայացված շուրջ 5000 նմուշների մեծ մասը Ջերարդ Գաֆեշյանի անձնական հավաքածուից է։ Դրանք բաժանված են թեմատիկ ցուցադրությունների, որոնցից մեկը քանդակների պարտեզը, բացվել է հենց այստեղ Կասկադի դիմաց գտնվող պուրակի տարածքում։ Ներկայացված աշխատանքները ժամանակակից քանդակագործության լավագույն նմուշներից են։ Հատուկ ուշադրության արժանի թանգարանի շրջակա տարածքը։ Կասկադը մշտապես եղել է երևանցիների և մայրաքաղաքի հյուրերի ժամանցի սիրված վայրը, բայց դրա այսօրվա տեսքն իմ կարծիքով առավել գրավիչ է։ Ջերարդ Կաֆեշյանի շնորհիվ այստեղը սրճարաններով լցված տարածքից դարձավ Երևանի գլխավոր տեսարժան վայրերից մեկը։ Նախ պուրակից վերացան սննդի օբյեկտներն ու տեղավորվեցին երկու կողմերով, իսկ դրանց փոխարեն հայտնվեցին գազոններ և հիանալի քանդակներ, այդ թվում հանրահայտ կոլումբիացի Ֆերնանդո Բոտերոյի աշխատանքները։ Քանդակագործի ստեղծագործությունները տեղադրված են բազմաթիվ գեղեցիկ քաղաքներում, այդ թվում և Երևանում։ Այստեղ շատ հաճելի է գտնվել։ Սա եվրոպական փոքրիկ անկյուն է մեր քաղաքում, կամ ամերիկական, կամ ասիական, կարևոր չէ, փոքրիկ անկյուն, որից պետք է շատ լինի ցանկացած մայրաքաղաքում։ Մեր մոտ այն առայժմ միակն է, կամ մի քանիսից մեկը։ Այս հաստատությունը նման չէ Երևանի ուրիշ թանգարաններին։ Այստեղ շատ է տարածությունը և կան արտասովոր նմուշներ։ Ոմանց դրանք չափազանց դուր են գալիս, ոմանք չեն հասկանում արվեստի այս տեսակը, բայց ամեն դեպքում նման թանգարանի առկայությունը մեր քաղաքում շատ կարևոր է։ Թեկուզ և այն բանի համար, որ այստեղ հաճախ են արտասահմանցիները, նրանք մեր երկրի հյուրերը, ըստ էության ստիպված են լինում փնտրել, թե ուր կարելի է գնալ. Փարաջանովի թանգարան պատկերասրահ, երևի մի քանի տեղեր ևս, և Կաֆեշյան։ Այժմ հրավիրում ենք ձեզ ծանոթանալու թանգարանի ներսում գտնվող նմուշներին։ Պատկերասրահ 1 կոչվող սրահում պարունակվում է մեծ ընտրանի թանգարանի հիմնադիր Ջերարդ Գաֆեշյանի հավաքածուից։ Խանջյան սրահում է գտնվում հայ մեծանուն նկարիչ Գրիգոր Խանջյանի որմնանկարը։ Երեք տեսարանները պատկերում են հայոց այբուբենի ստեղծումը, Վարդանանց ճակատամարտը և Հայաստանի վերածնունդը։ Պատկերները ստեղծվել են 1950-ականներին, երբ Գրիգոր Խանջյանը որոշեց Կասկադ համալիրի պատերից մեկում հավերժացնել հայ ժողովրդի պատմության կարևոր էջերը։ Ժամանակի ընթացքում այս սրահը դարձավ Գաֆեշյան կենտրոնի մի մասը։ Այստեղ ներկայացված են նաև ժամանակակից գեղարվեստական ապակե գործության նմուշներ, որոնց հեղինակներն աշխարհաառչակ քանդակագործներ Ստանիսլավ Լիբենսկին, Յարոսլավա Բրիխտովան և ուրիշներ։ Թանգարանի հավաքածուն ընդգրկված է աշխարհում ամենախոշոր ցուցադրությունների շարքում և լավագույնս ներկայացնում է ժամանակակից ապակե գործության հնարավորությունները։ Շուրջ 100 նմուշներից բաղկացած մշտական ցուցադրություն է գործում նաև Սասունցի Դավիթ սրահում։ Այստեղ յուրահատուկ լուսավորության շնորհիվ ապակե գործերն առանձնահատուկ տեսք են ստանում։ Մեր նպատակն է, մեր առաքելությունն է համաշխարհային արվեստի լավագույնը ներկայացնել Հայաստանում, ինչպես նաև հայկական մշակույթի լավագույնը ներկայացնել աշխարհին։
Մեր հավաքածուն պարոն Գաֆեսյանի անձնական հավաքածուն է, հիմնականում ապակյա արվեստանմուշներ, որը ամենամեծն է աշխարհում որպես ապակյա հավաքածու, եւ այդ հավաքածուի կորիզոն կազմում չեխ արվեստագետներ Ստանիսլավ Լուբինսկի եւ Յարոսլավ Աբրիկտովայի աշխատանքները, որոնք հիմա դուք տեսնում եք այս ցուցասրահում, որպես մշակութային կենտրոն մենք շատ օրինակելի արտաքին տեսք նաև ունենք Կասկադ համալիրի, Թամանյան պուրակի, ի հավելում են մեր ցուցասրահները պատշաճ եւ խնամքով սպասարկելուն։ Օրինակ դուք ոստայն որ տեսել եք Թամանյան պուրակում ինչքան գեղեցիկ միջավայր ենք ստեղծում ծաղկային ձևավորմամբ, մեր շատրվամերով, վերջերս մենք գունավոր դարձրեցինք մեր հենց Կաֆեսյան քանդակների պարտեզի շատրվանը, եւ ամեն հարթակ յուրովի է ձևավորվում ծաղկային ձևավորմամբ։ Ճիշտ է, շատրվանային տեսքը համարյա նույնն է բոլոր հարթակներում, բայց քանդակներն են շատ տարբեր, շատ յուրօրինակ, եւ ծաղկային ձևավորումները ամեն հարթակում շատ տարբեր են։ Կաֆեսյան արվեստի կենտրոնի Սասուն Սիդավիթ սրահում վերջերս կազմակերպվել էր Հենրիկ Նիկոլյանի աշխատանքների ժամանակավոր ցուցադրություն։ Գյումրեցի գեղանկարիչը նախնական կրթությունը ստացել է ծննդավայրում գտնվող արվեստի դպրոցում, իսկ հետո ընդունվել այն ժամանակ Լենինգրադի Մուխինայ անվան արվեստի և արդյունաբերության բարձրագույն դպրոց։ Կաֆեսյան կենտրոնում բացված ցուցադրությունը բաղկացած է առավելապես դիզայներական նոր լուծումների և գեղարվեստական ապակե գործության բնագավառում Հենրիկ Նիկոյանի աշխատանքներից։ Շնորհակալություն եմ հայտնում թանգարանի տնօրինության նկարահանումներին աջակցելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում նաև մեր հովանավորներին՝ Հայաստան Համահայկական Հիմնադրամին, Պաշտոնական Գործընկեր Ագբա Կրեդիտ Ագրիկուլ Բանկին և գլխավոր հովանավոր Վիվասել ՄՏՍ ընկերության։ Կաֆեսյան արվեստի կենտրոնը միայն թանգարան չէ, Կասկադի ամենավերևի հատվածում է տեղակայված հատուկ միջոցառումների սրահը, որտեղ կարելի է ունկնդրել դասական և ժամանակակից երաժշտություն։ Այստեղ պարբերաբար կազմակերպվում են նաև փառատոներ, քննարկումներ և դասախոսություններ։ Վերջերս այստեղ տեղի ունեցավ Երևան Քոչարին նվիրված խոշոր միջոցառում, որի ընթացքում ներկայացվեց մասնավորապես վավերագրական ֆիլմ Քոչարի կողմից Սասնաց Էրեպոսի պատկերազարդումների մասին։ Ստացված տպավորությունների քննարկելուց հետո ներկաներն ունկնդրեցին հռչակավոր արվեստագետին նվիրված երաժշտական համարներ Հայկ Մելիքյանի կատարմամբ։ Մենք ունենք ևս երկու շատ հետաքրքիր ծրագիր, որոնք բացահայտում են արվեստը։ Ծրագրերից մեկը մեծահասակների համար է, հանդիպում արվեստի հետ։ Հայաստանի հանդիսատեսը կարող է բացահայտել որոշ արվեստագետի կամ արվեստին վերաբերող երևույթը։ Ունեցել ենք ծրագրեր, որոնք նվիրված են եղել ճարտարապետ Ջիմ Թորոսյանին, Կասկադ համալերի հեղինակին, Գրիգոր Խանջյանին։ Վերջին մեր միջոցառումը հանդիպում արվեստի հետ համընկավ և միավորվեց բրիտանական կինոյի փառատոնի հետ և մեզ մոտ ցուցադրվեցին բրիտանական կարճամետրաժ ֆիլմերը։ Իսկ երեխաների համար բոլորովին վերջերս մեկնարկեց արվեստի ծիածան նոր յուրօրինակ ծրագիրը, ընդանում է շատ դինամիկ, շատ ինտերակտիվ միջավայրում, երեխաները ոչ միայն պարզապես լսում են, այլ նաև պատասխանում են հարցերին, և ինչը շատ կարևոր էր մեզ համար, որ այդ ծրագրի շրջանակներում հենց առաջին անգամ իրենց բախտ վիճակվեց միգուցե լսել օրինակ Կոմիտասի ձայնագրությունները։ 100 տարի առաջ արված Կոմիտասի ձայնը մեր երեխաները կարողացան լսել մեր սրահում։ Լսեցին Պարուր Սևակի ձայնը։ Կաֆեսյան արվեստի կենտրոնի համար շատ կարևոր է դուրս գալ զուտ թանգարանային միջավայրից, այլ նաև դառնալ ինտերակտիվ արվեստի կենտրոն, որտեղ մարդիկ կգտնեն ոչ միայն կերպարվեստ, այլ նաև կկարողանան առնչվել արվեստի այլ ոլորտների հետ։
Թանգարանում գործում է խանութ, որտեղից կարելի է ձեռք բերել եզակի արվեստանմուշներ, ինչպես պատրաստված Հայաստանում, այնպես էլ բերված աշխարհի տարբեր ծայրերից։ Քանի որ թանգարանը ինքը իր տեսակով շատ յուրօրինակ է, յուրօրինակ է նաև թանգարանի խանութը եւ խանութում ներկայացված վաճառանմուշների տեսականին։ Ներկայացնում ենք աշխարհահռչակ հայտնի արվեստագետներ, ապակեգոր Զելչիհուլիի գործերը, ներկայացնում ենք դիզայներներ Իսամոնոգուչի եւ շատ արվեստագետների աշխատանքներ։ Ներկայացնում ենք նաեւ մեր հայ հայտնի արվեստագետներին՝ Լիլիթ Ավետյանին, Սևակն Բաղդասարյանին եւ շատ այլ անուններ, որոնք շատ են եւ չեմ կարող թվարկել, բայց ասեմ, որ արձագանքը շատ մեծ է։ Շատ մեծ է նրանով, որ ներկայացնում ենք ավելի շատ էքսկլյուզիվ հիմունքներով, այսինքն ներկայացնում ենք այդ արվեստագետներին միայն մենք։ Ջերարդ Քաֆեսջյանի անձնական հավաքածուի մի մասը ներկայացված է Արծիվ Պարտեզի սրահում, կոլեկցիոներիների աշխարհը անվանումը մշտական ցուցադրությունում։ Ներկայացված նմուշներն ավելի շատ պատմական արժեք ունեն, դրանց թվում է այն նավի մոդելը, որի վրա Քաֆեսջյանը ծառայել է Խաղաղ օվկիանոսում 2-րդ համաշխարհային տարիներին։ Կաֆեսջյան արվեստի կենտրոնն արդեն դարձել է երկրի մշակութային կյանքի անբաժանելի մասն ու շատ այցելուներ ունեցող մշակութային հաստատություններից մեկը։ 2011 թվականին այն մասնակցեց նաև թանգարանների գիշեր միջոցառմանը։ Կաֆեսջյան արվեստի կենտրոնը բաց լինելով ընդամենը 1.5 տարի, արդեն երկրորդ անգամն է մասնակցում թանգարանային գիշերմանը եւ այցելուների հոսքը հավանաբար կրկնակի ավելացել է համեմատ անցյալ տարվա, ինչին մենք շատ ուրախ ենք եւ միշտ կարծում ենք, որ ամեն տարի կկարողանանք մատուցել հանդիսատեսին նորանոր ծրագրերը։ Ինչ մաղթում եմ այս հաստատությանը նորանոր ձեռքբերումներ եւ ցանկանում, որ Հայաստանում շատանան այսպիսի կենտրոնները։ Այսօր այսքանը, առայժմ, ամբողջովին ձեր Ռաֆայել Հովանիսյան։